համաձայն չեմ, որ սկրինինգներ չկան եւ ուղեցույցներ չկան։ Մեր կողմից ներկայում սկրինինգներ իրականացվում են, ուղեցույցներ կան, մեծամասամբ մշակված, բայց մյուս կողմից էլ ուզում եմ ասել, որ այն ինչ համակարգ, որ մենք հիմա ունենք, համակարգ, ինչպես որ աշխատում է, դա լինի պետ պատվերի շրջանակներում իրականացված ծառայությունների մատուցում, թե ապահովագրական ներկայումս կամավոր ապահովագրության կամ սոցպաթեթի շրջանակներում գործող, բնականաբար դրանք չեն կարողանա լուծել այն համակարգում ստեղծված կամ համապարփակ ծառայությունների խնդիրները ի համեմատ այն համակարգի, որը որ մեր կողմից առաջարկվում է։ Ասացի, որ խնդիրներ իհարկե կան, որոնք որ մենք պետք է լուծենք, մինչև հենց ներդրումը սկսել է, եւ դա կապված է եւ որակի հետ խնդիրներին եւ ուղեցույցների հետ խնդիրներին։ Այդ աշխատանքները շարունակական են, մենք ներկայումս էլ դրանք իրականացնում ենք։ Արդյոք պատրաստ է համակարգը թե չէ։ Իրականում այս բոլոր ծառայությունները հիմա էլ են դրամադրվում։ Ուղղակի մարդիկ վճարում են, ինչպես արդեն նշեցի, իրենց գրպանից, այսինքն ծառայությունները տրամադրվում են, մենք ուղղակի մեխանիզմ ենք ներդրում, որը որ կհեշտացնի մարդկանց պաստոն այդ վճարման գործընթացը կանխավճարային մեթոդի կիրառում։ Մարդը նախորդ կանխավճարը կվճարի, ամսական վճարումները ու արդեն ստանալուց արդեն խնդիր չունենա ֆինանսավորման։